Բարև ձեզ, պարոն Կարապետյան, իհարկե բոլորս գիտենք, ես էլ պետական ծառայության բերմամբ գիտեմ Արցախում ինչ մեծ գործեր է կարել, շնորհակալ ենք դրա համար։ Սփյուռքից հայրենադարձության մասին արդյոք այս մասով ունեք արդեն քիչ թե շատ հստակեցված պլան, թե առաջիկայում այդ ուղղությամբ պետք է աշխատեք։ Երրորդը գերիների մասով վստահ եմ, որ հնարավորինս անելու եք բոլոր գերիների վերադարձի համար, այս մասով ունեք որոշակի պլան, թե կոնկրետ ինչ գործիքակազմերով հնարավոր է նրանց վերադարձնել, եւ չորրորդը պետական համակարգի կառավարման մոդելը ինչպես եք պատկերացնում, այս սուպեր վարչապետության մոդելը հատկապես Փաշինյանի օրոք բավականին մեծ վնասներ է հասցրել հենց այն պատճառով, որ չկա հավասարակշռություն, չկա զսպում իշխանության տարբեր ճյուղերի միջև, իրական զսպում, այս մասով ունեք կոնկրետ մոդել, թե ինչ լուծման պետք է գնալ։ Ինչ վերաբերում է պետական կառավարմանը, մեկ մարդը այս երկրի ամբողջ ծանրությունը իր վրա չի կարող քաշել։ Կառավարման ճիշտ մոդելը ես գտնում եմ կիսանախագահականն է, որը ստեղծում է իրոք զսպման մեծ հնարավորություններ։ Ինչ վերաբերվում է գերիների մասով, ես ավելի քան վստահ եմ, որ մենք այդ հարցը կլուծենք առավելագույն արագությամբ։ Ես վստահ եմ, որ դա միայն մեր ուժը կարող է լուծել, եւ մենք այդ հարցին լուծում տալու ենք, քանի որ դուք գիտեք, այնտեղ իմ ընկերներն են, եւ ես իրավունք չունեմ այդ հարցը չդարձնեմ մեր կառավարության համար գլխավոր հարց։ Սփյուռքը մեր պետության եւ ինձ համար առավելապես ամենացավոտ տեղն է։ Ես չեմ կարող ասել, որ մենք եկանք իշխանության, հենց առաջին օրից Սփյուռքը հերթ են կանգնելու եւ գալու են Հայաստան։ Մինչեւ մենք չստեղծենք պետություն, հարուստ պետություն, առանց աղքատության պետություն, մեր պետության կեսը կամ աղքատ են, կամ աղքատության շեմին են։ Շատ մարզերում նույնիսկ կեսից ավելին են։ Իրենք հայտարարում են 40-43%, բայց դա այդպես չէ։ Մենք մարզերում մեր թիմակիցները շրջելով ու բացառիկ պատկերներ են տեսնում։ Մարդիկ այնպիսի պայմաններում են ապրում, նույնիսկ անմարդկային պայմաններում են ապրում։ Դրա համար մենք հայտարարել ենք ամենաշատը 6 ամսվա ընթացքում Հայաստանում չի լինելու ծայրահեղ աղքատություն եւ անզիջում պայքար ենք տանելու աղքատության վերացման համար, իսկ եթե մենք հասնում ենք դրան, ստեղծում ենք լավ երկիր, հարուստ երկիր, դուք վստահ եղեք, Սփյուռքը մենք չենք էլ հասցնի իրենց դիմավորել, քանի որ մարդիկ դուք լավ գիտեք, սիրում են ապրել հարուստ երկրում, որտեղ կա աշխատանքի հնարավորություն, կա իրենց երեխեքին լավ կրթություն տալու հնարավորություն, նորմալ բուժման համակարգ, իսկ այս ստեղծված երկրում միայն կվերադառնան այն մարդիկ, ովքեր ցանկություն կունենան Փաշինյանի այդ բեմերի վրա թռվռալ։ Ես չեմ պատկերացնում, որ մի Սփյուռքի խել գլուխ մարդ այսօր ուզենա հետ վերադառնա Հայաստան։ Բայց մենք ամեն ինչ ստեղծել ենք, ամենակարևորը այդ հոդվածը մարդկանց եթե թվում է դա փոխում ենք միայն ինձ համար, դա այդպես չէ, դա վերաբերվում է ամբողջ Սփյուռքին, բոլորը հնարավորություն են ունենալու մասնակցեն թե պետության կառավարման, թե իրենց բոլոր հնարավորությունները ներդնեն մեր երկրի զարգացման մեջ, որովհետև եթե թողնենք ինչպես այսօր կա, այս մարդիկ
ուզում են երկիրը կառավարեն մի ավտոբուս ժողովրդով։ Իրենք ուրիշ բան չունեն, նույնիսկ իրենց թիմակիցները արդեն իրենցից զզվում են։ Դա ստիպված վախերով տանում հանում են այդ բեմերը, բայց ես վստահ եմ մնացել են 4.5 մարդ, այն կեսն էլ է ոնց որ սենց, հեսա փոխվի, այն մնացածը նայում ես նորմալ, բայց մի հոգի ավելացա ոնց որ 5.5։ Իրենք էլ մեր հայերն են, մենք պետք է օգնենք, իրենք էլ փոխվեն, դառնան նորից հայ ազգի, հայ ժողովրդի համար կարևոր մարդիկ։